Network արշավները սոց պրոյեկտ է, որը միանգամից մի քանի նպատակ է հետապնդում. Տարածքների տարածքային համաչափ զարգացում, համայնքների զարգացում, աջակցություն զինհաշման դամներին արշավներից գոյացող շահույթով, գյուղական տուրիզմի զարգացում, ակտիվ ապրելակերպի խթանում։ Ինչու network, որովհետև աշխատում ենք հաշվառել արշավների գրանցվող մարդկանց ըստ մասնագիտությունների, կազմել բազա, հասկանալ ինչ կազմ կառուցվածքով մասնակիցներ ունենք յուրաքանչյուր արշավի եւ ընդհանրապես, եւ փորձենք այդ ինֆորմացիան օգտագործել networking անելու համար, որպիսի մարդկանց միջև գործակցություններ գնան, կոնվերսիա գնա։ Վստահ ենք, որ եթե մարդիկ ծանոթանում են արգելքների շուրջ, իսկ արշավը դա ակտիվ հանգիստ է, որտեղ միջին կամ բարձր բարդության արգելքներ են հաղթարում, ճանապարհ են անցնում, ճանապարհ անցած կապեր են ստեղծում, այդ ծանոթացումը լինում է ավելի անկեղծ, ավելի ոչ ֆորմալ եւ ավելի խորը։ Նախագիծը փորձում է միավորել երիտասարդ բիզնեսմենների, ծանոթացնել միմյանց հետ ոչ ֆորմալ միջավայրում, ծանոթանալ մարզերի ակտիվ երիտասարդության եւ ծանոթացնել առաջին կոնտինգենտին, եւ արդեն ակտիվորեն աշխատում ենք Սփյուռքի մեր ակտիվ երիտասարդությանը մասնագետներին եւ բիզնեսմեններին արշավների բերելու եւ այդ անկեղծ միջավայրում ծանոթացնելու նախորդ երկու կոնտինգենտների հետ։ Խաստորեն բևեռներ ենք միացնում, Հայաստանի լավագույն մասնագետներ, գործարարներ, տեղացիներ, մարզեցիներ եւ Սփյուռք։ Հաշման դամների մասով որոշվեց վերջնականապես շահույթը հետողությամբ ուղել անցած տարի օգոստոսին Մարտիրոս գյուղ կատարած արշավից հետո։ Ճիշտ ասած, պրոյեկտը սկսվել էր 2016 թվականի վերջին, խորհրդանշական ձևով առաջին արշավի շահույթը եւս նույն նպատակին գնաց, հետագայում մի քանի արշավներ եղան, որոնք մինուսով գնացինք, որոնք պլյուսով, բայց վերջի վերջո Մինասյան Հայկու հետ խոսելով իմ գաղափարներ կիսվեցի հետը, որոշեցինք սոցնախագիծ սարքել, որից հետո շատ մեծ թափով ինքը տարածում ստացավ։ Ասեմ, որ նպատակի շուրջ համախմբված են նաև 10-ից ավելի կամավորներ, որոնք աշխատում են նախագծում կամավորական հիմունքներով, որը դիզայներ է, որը մոնտաժող է, որը նկարահանող է, որը անօթաչու թրջող սարքով է նկարահանում, որը տոմսերի առաքումն է անում, որը ծրագրավորող է, որը մարքետոլոգն է, որը էջերն է վարում, հա, 10-ից ավելի աշխատակից ունենք, ով բժիշկ է, ով ուղեկցորդ է, եւ նրանք բոլորը անում են անվճար հիմունքներով։ Մեր թիմակիցների ներդրումը այդպես է արվում։ Կարծում եմ, մեր արշավներին շատ գալիս են եւ կամա թե ակամա օգուտ են տալի զինվորներին զուտ հագեցած ֆորմատի առումով, որովհետեւ ընտրում ենք ոչ ստանդարտ ուղություններ, գյուղացուտուն, սեմինար, հետաքրքիր արկածային ֆորմատներ, բայց որ ուղությունը ընտրեն, արշավի տոմսը գնեն հենց նրա համար, որ արշավը սոցիալական է, զարգացնում է գյուղերը, գյուղերում գումար է թողում, զինհաշման դամների շահույթ է թողում, այդ մոտիվը գլոբալ առումով չեմ տեսնում, սակայն իհարկե կան մարդիկ, սկսած մեր կամավորներից, վերջացած հասարակ մասնակիցներով, ում համար դա շատ կարևոր է։ Հովանավորներ ունենք, ովքեր որոշ հարցեր փակելով մեծացնում են գոյացող շահույթը, մենք այդ մասին հայտարարել ենք, եւ վերջին դեպքն է հետաքրքիր, որ արշավի մասնակիցներից մեկը հենց իմացավ, որ մենք գյուղերում գիշերակացի համար գումար ենք թողում, եւ ես ցանկություն ունեի, որ այդ գումարը փակող հովանավոր գտնվեր, որի չափով կմեծանա շահույթը, միանգամից արձագանքեց, նույնիսկ ասելով, որ այդ առաջմղումը, հայտարարումը պարտադիր չէ,
դուք միանգամից մի քանի ուղղությամբ լավ գործ եք անում, գյուղում գումար եք թողնում, գյուղացիների համար պրակտիկա եք բերում սերվիս, գյուղական տուրիզմի սերվիս ապահովելու, հետո անվճար վիդեոհոլովակներ եք սարքում տարածում, խթանում ռեգիոնի տուրիստական գրավչությունը, նաև այդքանով հանդերձ մեծացնում շահույթը, ես անկեղծորեն ուզում եմ ձեզ հետ լինեմ և այդ մասը փակեմ։ Լավ կլիներ, որ մեր արշավների տրանսպորտային ծախսը փակող իրավաբանական կամ ֆիզիկական անձ հայտնվեր, հոյակապ կլիներ, միանգամից երկու ուղղության գործ կաներ, նախագծի զարգացում և զինհաշմանդամներին օգնություն, և նույն մեր կամավորներին այսքան աշխատանքից հետո կամ բարձր ձեղջերով կամ անվճար հրավիրում ենք արշավի իրանց տոմսնել, որ գնող կողմ հայտնվեր, կտրուկը բարձրացնենք զինհաշմանդամներին ուղարկող շահույթը։ Գումարը անվերապահորեն վստահելով հանձնում եմ Մինասյան Հայկուհուն, իմանալով, որ նա ոչինչ չի խնայում մեր զինվորներին իր հոյակապ թիմով ոտքի կանգնեցնելու համար, և այդ հսկայական խնդրի մեջ, որի լուծումը դեռ հեռու է, մենք մեր փոքր քայլն ենք անում, որպեսզի օգնենք մեր զինվորները քայլել։